Entonces, tarde de darme. How did you wish that was? Luego. Inche. Güçlü bir şekilde yanına gelirse. Ya. Inche ama mesela. Keşke kapakım avucu zorluyormuş. Hanske. Ha, eva pokuma. Ասեց գնացա 2 րոպեից թո հակագազով վիզ հրապարակում լինի։ Չհասկացա։ Ա, դերի ուզումա վազացնի էլի։ Մուրադյան դες բան ասեց։ Ա, ջղայնացած էր, ասեց Վաշտի հետ թող գա։ Ես դրան Վաշտ ցույց կտամ, հենց այնտես ինչ եմ արելու։ Արա համո, արա եթե սուբլյուդը չկեն ես քնությունն էլ լավ հանցնեց, հենա ասա սերժանտա դառնում։ Արա մի ձև ալներ, մի բան անենք, որ քնությունից կտրվեր, գակ։ Նոր ես մտածում, արա։ Արա բայց ինչի ես խփում, գակո։ Լավ, վերջ։ Այ Մելո ջան։ Շնորհավորում եմ Մելո ջան։ Հե, հանցնեցի, չէ՞ ասել։ Կրոկոդայլ։ Հանունսեք ինչ կենեք ծո։ Եստակ մեր ուղղած պրոստինգ վերցնեք։ Մեր ուղղածը վեդրո, նավսեք սուչի։ Ուք սկսեք զեռալ։ Մի ադեմ լավ հավեսով գողպակ եղավ արա։ Անցել եմ։ Արա Համլետ, ումայա իմինյա, պայցրջի, շտոբի ացիդը կրովնի պայցոտ, արա։ Արա, արա մենք ստեյնի համար այսքան կանգնենք ու ինքը մեզ սենց առամարի, հա համո։ Ոչինչ։ Ոչինչ։ Մենք այս բոլոր խոչընդոտներ ասենք պետք է հաղթահարենք, որ մեր կայունության, բնդության արհավիրքից խուսափելու այն միտումը, որը բնորոշ չէ մեզ գագիկ։ Ասենք խոսքի ոնց ասեմ, պետք է զերծ մնանք գագիկ։ Հա էլի, զերծ մնանք։ Արա Արա այդ ինչ լեզվով ես խոսում, արա համո։ Արա գակ ջան, ավելի լավ այս լեզվով խոսեմ, սենց խոսեմ, քան թե որ ռուսերենը լսեմ, արա։ Արա ինձ մոտ այդ լեզվով չխոսես, արա համո։ Եվ այսուհետ ես այսպես պետք է խոսամ։ Մուրադյան, ես ի՞նչ ձև ես քեզ պահում։ Դու բանոս պահեմ։ 210 զուգ նասկի վերցրես, մի շաբաթա ձենցու չկա։ Հազար ասեցի դի մաշտիննա։ Նասկի, հա։ Ուրեմն դու նասկու համար լավ։ Հələ վարտը շալի, շալի մեր ֆիս հրապարակ ես քեզ կասեմ։ Ինչի համար Վարդանյան։ Չորս վարտը դրսում շալի։ Ինչ ես անում Վարդանյան։ Հեսա վարտը հակագազով այնքան վազացնեն։ Դու էլ ես վազելու։ Ասած ես հեսա դրան վարտ ցույց կտամ։ Ինչ։ Հա, գնալուց էլ ասես թե հեսա դրան ինչ եմ անելու։ Այ Վարդանյան ջան, այ հոգուդ մեռնեմ, ես տես բան չեմ ասել։ Աստա չես ասել։ Չէ։ Հակագազի մասն է բան չես ասել։ Այ լավ Վարդանյան։ Լավ։ Ոյ քորա, ոնց էի մոռացե։ Ասո, այ ասո, ասա։
Asu ay asu. Asu mu masa? Tuay mart gülü kozansı parça ve içe yüzüm asay. Ha, ay kuşat. Peki la. Vay apre sağ batımca. Tosmaz yayta. Չեմ տեսել։ Ինչ ա եղել որ։ Ես նա այդ համբարձումն ինչ եմ անել։ Այ չեմ հասկանում, դրան էլ ոչ մի բան դավերի անելու չի։ Գաս։ Արոն կապիտան։ Ողնել։ Ո՞ր ա ձեր համբարձումը։ Ապրես Օսեփյան։ Որտե՞ղ ցուցանիշներով կարողանում ես ծառայել։ Ինչի՞ չես ծառայել։ Շնորհավորում եմ։ Քննությունները հանձնել ես շատ լավ։ Zarayım ben Hayastani Hanrapetutyana. Դե գնանք։ Գնանք հրամանատարը կանչել է, գնանք տեսնենք ինչ ասում։ Ասացիր Հայկուշը տեկել է։ Ձեռես առնում, հա։ Հա, բայց ես ճիշտ ասացի։ Հա, համբարձում եղավ, ճիշտ ասացիր։ Բայց բայց ինչ։ Արա դե չգիտեմ ասեմ թե չէ։ Ասա տենան։ Հայկուշը այսօր չի եկել։ Շուտ է եկել։ Ո՞նց։ Դե դե մարամասը չգիտեմ ո՞նց, բայց երևի ավտոբուսով էլի։ Գեժ-գեժ մի խոս, ասա տենամ երբ է եկել։ Դե ասեմ, ապեր այնօրը կապեպե որ օրապահ է, է։ Նստած էի, Հայկուշը եկավ, ասեց որ քեզ կանչեմ, ես էլ դուրս եկա, եկա որ գալիս էի արդեն, գիտես։ Հետո համարյա հասնում էի արդեն քեզ, այսքան պուլպուլակին էլի։ Մեկ էլ Վարդանյան եկավ, համբարձում։ Ասացի ես եմ։ Համբարձում արագ պատմի։ Հա, ասաց ինձ մոտ, գնացի, արագ ներկայացա, ինքը ինձ տեղ ուղարկեց, արագ գնացի, իր ասաց արագ արեցի ու արագ մոռացա։ Այ տղա, ո՞ւ դու գեշ ես, բա այդպես բանը կմոռանան։ Բա ես էլ եմ ինձ վրա զարմանում, գիտես։ Իմ հետ էլ այդպես բան չեր եղել, որ ես կյանքում մի բանը մոռանամ։ Բայց դե դի հեշ դուրը շարունակությունը լսի։ Նորից հետ եմ գնում, գալիս եմ ԿՊՊ։ Հայկուշ ասում է, հա, ասեցիր, ես էլ մի քիչ ծրված եմ էլ լինում մտքերով, ասում եմ, հա։ Պարզվում է, որ դու կարողանում ես ծառայես, ուղղակի դու չես ուզում։ Քնություններդ լավ է հանձնել, ու այդ ողջունել է։ Ժողովի հրամանատար դառնալու համար լավ շանսեր ունես։ Ուղղակի մի բան կա, որ խանգարում է քեզ։ Ժողովի հրամանատար դառնալու համար նախ պետք է լավ զինվոր լինել։ Զինվորը եթե չպաշտպանես, իր կողքը քնող զինվորին, հայրենիքը չի կարա պաշտպանի։ Հասկացա՞ր, Սեփյան։ Ճիշտ այդպես։ Ես ասել եմ, որ անձամբ եմ վերահսկելու քեզ։ Ծառայնեց, որ կողքի ձիվորը իրան պաշտպանված ազգա։ Լսում եմ։ Ինչ որ բան ա եղել։ Չէ։ Քնությունդ վատ ես հանցնել։ Լավ եմ։ Բան չի ստեղծ։ Այսօր տարկով է չեմ խմել դուրից։ Իսկ ես ստվում է չափից շատ ես դարանով է խմել։ Սուսիկ չղայնացած եմ խելոք մնա, հա։ Դե մի բան ասա հասկանա։ Ես իշկան լորսեցի լրիվ հերիք է, դուրից ավել վապշի չարժուս է։ Դե, դե տենց որ իրար հետևից հանձնարարություններ ստացա, սա խառնեցի իրար, պարոն կապիտան։ Ո՞նց անենք, որ չխառնեն։ Գիտեք ո՞նց, այ որ սենց մի թեթև գլյուկոզա լիներ, չէ՞, վերջ։ Ս
ծաղ կգա, կգնել իր տեղը։ Արի այդպես։ Լնայի է։ Եկանա գրուխ ամբաղ զամբաղ պատերով տվել ուղեղը թափելա։ Հայկուշ, ես եմ Ասոնը, Հայկուշ ջան։ Անջատեց։ Նեղացել է ինձանից։ Բարեցես։ Ես ինչ ողով ու զինգոր, ու գրիմ ու աշպում իրա։ Շատ լավ։ Ջան, ես ինչ կպնել կպավ։ Ասատեսն եմ։ Այող չիք, ամպերի կենտրոնանան, որ ասեմ էլի մար։ Ուրեմը նայ, 10 կիլո վավլի, 10 մարոշնի, էլ, տես մերկատես բնական սոկերից ու 100 կիլո կանֆե։ Նենց արա, որ իմ մոտ էլ փող մինա։ Լսում եմ, պարոն կապիտան։ Շնորհակալություն։ Լավ, այդքանով սահմանափակվենք, բայց այդ 100 կիլո կանֆետը ներառյալ։ Արա, լավ էլի պապիկա, մի քիչ արա, գարա, ժամանակ չկա, հա, այո։ Ավելի պապի կարաչի ճանջալ, մսմս գործարով ես արա, շուտանա գարագարա պրծի կեր անանց էլ արա, այա։ Պապի կելնս ինչ եմ ասում ապետ, գիտես ինչ եմ մտաց է ապետ։ Հեսոն, բանը պոմորական դասիտաստեր եմ նացերու ապետ, վճանովի հա, գալ սովոր եք ապետ, դու մակարը են յանի թեսեր շոտը հա։ Հետո ապե կնո եմ մալադում էից ով շնոր կունի ապեր, թոգա սովոր են իշ կնի, այդ անվեր հոչ են տարել վետը սպապիք, հա։ Բաս բան բանը չեմ ոտանց է, պապիկ, էլ լսյա։ Արա պապիկ, հասկացանք, ապեր կո ուշքում իտը կո գործնը, արա, բայս որ հարց եմ տալի, գոնը մյատ պատասխանի, արա, այա։ Ավե ես էլ է դիմանում եմ։ Դիմացի ապեր, դիմացի, ես որ դասընթացները սկսով ապեր էլ չես դիմանալու։ Ապեր նակ ռուսկով սովորեցրել եմ, ես գազ եմ տալու, հա, սա։ Այ քո արա, արա ասում եմ պապիկ տենոս թերքը երբ են տպելու արա։ Ապեր որ տպին չէ թերքը, բայց ինչ եմ ասում պապիկ, այս ես նստերի եմ մոտս կցեմ մոտիս, ապեր ոչ մի գործ չեմ անել արա, մատս մատին չեմ տալու, լուրջ եմ ասում ապեր։ Հա։ Պապիկ, կուրբան քեզ ապե, բայց ճիշտ ասա։ Ուրում ես, չեմ չէ դաբե, որ իմնոց հետ հերոս աղբերում ես, դի ասա, հա։ Հարա, բա կուրեզ, բա իշկ անես, կոչարը տանեմ, ես էլ եմ կուրեմ մեջ ես, բա։ Հարա, Այն ձմերուկ է, որ ասիտ իր խարածենիքի մեջ դրել ես։ Հապի։ Կուրբան քեզ ես ամյան փողտեղ են ճարում ապեր էթում ենք, ձմերուկը հանում եք մորդում եք, ասում ենք դե ձմերուկ ճան մեզ ու հվացում։ Չարդոն։ Հարա բա ինչ պտի ամես, պապի կարա բա։ Սաղ որ նախշատում ես, քեզի հանգստարար պետք ա թե չէ, այ կուրբան քեզի, հա, սաղ որ նախշատում ես, հա։ Հանգստացի մի քիչ էլ էլի։ Հովսեփյան, Հովսեփյան։